Վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է ընտրություններից հետո կառավարություն ձևավորելու հարցին եւ նշել, որ կառավարության կազմում փոփոխություններ չի նախատեսում։ Վերաքննիչ քրեական դատարանը մասնակի բավարարել է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի պաշտպանների բողոքը։ Վերացվել է Աջապահյանի խափանման միջոցը տնային կալանքը փոխարենն անփոփոխ թողնելով բացակայելու արգելքը։ Արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը հեռախոսազրույց ունեցել Ֆրանսիայի Եվրոպայի հարցերով լիազոր նախարար Բենժամեն Հադադի հետ։ Կողմերը մտքեր են փոխանակել Հայաստան-Եվրամիություն գործընկերության օրակարգի շուրջ անդրադառնալով Հայաստանի համար եվրոպական շուկայի հասանելիության ընդլայնման ուղղված քայլերին, ինչպես նաև քննարկել տարածաշրջանային փոխկապակցվածության զարգացման ուղղված նախաձեռնությունները։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը հայտարարել է, որ կցանկանա շարունակել պաշտոնավարել նոր կառավարությունում։ Կաբինետի վերաբերյալ վարչապետը ինքը որոշում կներկայացնի, ես ներկայացնում եմ, թե որտեղ եմ ինքս ինձ տեսնում, նշել է նա։ ԱՄՆ միջազգային զարգացման ֆինանսավորման կորպորացիան վարկային համաձայնագիր է ստորագրել վրաց ամերիկյան լոգիստիկ խմբի հետ, որի շրջանակում նախատեսվում է $25 միլիոն ներդրում կատարել Հոթեի ծովային նավահանգստում։ Կառավարությունն ընդունել է Իջևան համայնքի Գետաովիտ բնակավայրի վարչական տարածքում UEFA ստանդարտներով ֆուտբոլի մարզադաշտի կառուցման վերաբերյալ որոշում։ Ըստ այդմ նախատեսվում է անհետաձգելի համարել Գետաովիտ բնակավայրի վարչական տարածքում UEFA-ի ստանդարտներով ֆուտբոլի մարզադաշտի կառուցման համար անհրաժեշտ նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման ծառայության գնման պահանջը եւ այդ նպատակով գնումների գործընթացը կազմակերպել հրատապ 1 ամսից գնման ընթացակարգով։